ժողովրդությունը սերունդը սերունդ գդարացվի իր երկղածներում վրա։ Անմոր եւ ոսպո եւ ոսպին սրպո, ամեն։ Եմ շահում այսօրվա ճաշու շարագանը երկեց մեծացուս է անցնի մզդեր։ Այն կեղեցի կաղոքը Մոսուկույս Մարիամը աղոտեց, երբ հանդիպեցավ իր ասկարգանին Ելիսաբեթի, եւ այդ Աստված պարապանելու աղոտքի մեջ Սուրբույսի դսե Աստուծո ողորմությունը սերունդեր սերունդ գդարացվի իր երկյուղացներում վրա։ Այս Աստուծո ողորմությունը, սիրելիներս, այսօր գհայտնվի մարդոց։ Այսօր Աստված, որպես ողորմած հայր, աշխարհ կուարգե իր միածին որդին, որ ինչպես որ Ֆրանչիսկոս Սրբազան կահանայեվեդը իր գոնդակի մեջ գսեր, գհայտնե բոլորիս իր թիմանքի ձևու մեջ Աստուծո ողորմությունը։ Ողորմությունը, որ փխած է հոլմը սրդեն, որ զանազանություն չի դնել իր զավակներում միջև, ոչ փոքրի, ոչ մեծի, ոչ բաշխոնավարի, ոչ սովորական մարդուն, ոչ հարուստի և ոչ աղքատի, այլ բոլորին շրայլորեն գբարգել է իր շնորհքերը, ինչպես որ այսօրվա նամակին մեջ Սուրբողոս գսե իր դիդոս աշակերտին, անոր միջոցավ խոսքը մեզի ուղելով, Աստուծո շնորհքը, որ մարդոց բրկության աղբյուրն է, հայտնվեցավ և մեզի գսորվեցնե, հրաժարիր անպարեշտութենե և աշխարհային ցանկությունները, և ապրի այս աշխարհի վրա սկաստությամբ, արդարությամբ և Աստված բաշխությամբ։ Այդ շնորհքը, որ մարդոց բրկության աղբյուրն է, և որ հայտնվեցավ Մրիշնակի չէ, սիրելիներս, եթե ոչ, այսօրվա Բեթլեհեմի խելք ու աղքատ Մսուրի մեջ աշխարհ եկած մանուկ Հիսուսը։ Բարմը երևակայեն Սուրբ Գիրքի մեջ Հիսուսի մասին խոսելով գսվի, որ իր միջոցով ամեն բան ստեղծվեցավ աշխարհի վրա։ Ոչինչեն ամեն բան գոյություն ունեցավ, հոր Աստուծո դամքին համացայն, բայց միածին որդիին միջոցով։ Հետևաբար այն որ ամբողջ դիեզերկը ստեղծեց, հանց ընկանե մեր սիրույն համար դառնալու անպաշտպան մանուկը, չընդունված բոլորեն, որուն համար դեղ չիկար ինչևաններում, բանդորներում մեջ, որովհետև ձնողքը աղքատ էին, հանց ընկալվի մեր սիրույն համար նսեմանալու և ձնանելու։ Քարայրինը մեջ, որ առասուններում համար պատրաստված էր։ Բարմը երևակայենք, թե այս Աստվածը, որ այսօր աշխարհում կա, ինչ կայն մեծ սերն է մեր նկատմամբ, որ հանձնարավ այս խոնարհությունը։ Մենք գնդունինք այս բանը, և միշտ խոսինք, որ Հիսուս ինչ խոնարհություն ցույց տվավ մեզ։
Բայց իրենիներս չի պատեր միայն գիտնել, որ Հիսուս խոնարհությամբ ապրեցավ այս աշխարհի վրա։ Այն պետք է նաև ուշադրություն ունենք, թե Հիսուս, ինչպես որ Սուրբողոս այսօրվա նամակի մեջ Տիտոս իր աշակերտին լսել, ինչ բանի համար աշխարհ եկավ։ Սուրբողոս մեզի գսել, որ այդ շնորհքը, որ այսօր հայտնվեցավ, մեզի գսորվեցնե։ Հետևաբար Հիսուս առաքելություն ուներ աշխարհ գալով։ Եվ այդ առաքելությունը ուրիշ բան չէ, եթե ոչ մեր փաստիարակությունը, մեզի նոր բանը սորվեցնելը։ Եվ ինչ որ Հիսուս մեզի կսորվեցնե, կյանքի փոփոխություն ընել կպահանջի։ Որովհետև Սուրբողոս կսեր, մենք է հրաժարին անպարշտութեն են և այս աշխարհի ցանկություններ են, և փոփոխությունը, որ պիտի ունենք, այն է, որ ապրինք զգաստությամբ, արդարությամբ և Աստված բաշխությամբ։ Սակայն Հիսուս չի բավականացավ միայն սորվեցնելով, այն նաև իր սորվեցուցածը ինք ապրեցավ այս աշխարհի վրա։ Այդ ողորմությունը, որու մասին Սուրբ Գույս Մարիամը իր մեծածուցչային մեջ գխոսի, Հիսուս ինքը այդ ողորմությունը ապրեցավ։ Եթե մենք նկատի առնենք այդ երեք դարիները քարոզության, որ Հիսուս հրավ այս աշխարհի վրա, պիտի տեսնենք, որ իր փոխ հարաբերության մեջ բոլոր անձրևներ, որ իրեն հանդիպեցան, ողորմություն ցույց տվավ։ Առաջինը առաքյալները։ Գիշեք, ինչպես երբ Սուրբ Պետրոս առաքյալին գանչեց, որ իրեն հետևի, Սուրբ Պետրոս անդրադառնալով իր անձին մեղավորը լալուն, Հիսուսի գսե, դեր, հրացիր ինձ մեր, որովհետև ես մեղավոր եմ։ Եվ Հիսուսի պատասխանը չնդար, այո մեղավոր ես, քեզ մեկը հեռանա։ Այդ Հիսուսի պատասխանը Սուրբ Պետրոսին կնդար, հետևե ինձ, և ես քեզ մարդոց որսով կնեմ։ Երբ Հիսուս գերդա պարիսեցի ինգունը, հոն ճաշելու համար, և Մարիան ապտղայնացին ուկա, և իր արդյունքով Հիսուսի ոտքերը գտնվա մազերով միջործնե, և անուշակույր յուղով գոզե, սեղանակիցները գծիծաղին Հիսուսի վրա և գսեն, եթե մարգարե է, պիտի գիտնար, որ այդ գինը, որ իրենք մոտենա, մեղավոր է։ Խորոնը դանմանեն այդ գինը, բայց Հիսուս գսե, ամբոր շատ կսիրե, շատ պիտի ներվի իրեն։ Եվ Մարիան ապտաղինացին գսե, քնախաղաղության, որովհետև մեղքերը ներված են։ Եվ այդ Մարիանեն, Մարիան ապտաղինացին իր կյանքի մեջ փոփոխություն մտավի, գտադրի ընդալե մեղավոր և գտադրնա առաքյալ ավետարանին։ Նույնը պատահեցավ նաև սամարացի գնոջը։ Սամարացի գիննար իր հանդիպումի մեջ Հակոբի ճնորինքով Հիսուսի հետ նույն ողորմությունը կգա, ինքնար մեղավոր է։ Բայց Հիսուսի հետ հանդիպել էր մեկ, ամիջապես գվերանդրանալ իր քաղաքը, և ժողովրդին կսկսի պատմել, որ եկեք, դեսեք, մարգարեն կա, որ զիս փոխեց, առաքյալ կդառնա խաղաղության։ Եվ այսպես շարքը ամբողջ այդ անձերում, որոնք հանդիպած են Հիսուսի և ողորմություն կդած են, մինչև իսկ խաչին վրա, գիտեք բոլորը դա, աչակողմյան ավազակին խոսքերը Հիսուս։
Եվ կդառնա Հիսուսի գսե զիսալ միշե այսօր արքայության մեջ։ Հիսուսի պատասխանը դատաբանական չէր, չէր այդ ավազակին, դու ամբողջ կյանքը քողությամբ, մարդասպանությամբ և անարանգությամբ ապրես, ի՞նչ ողորմություն կպնդրես։ Ինչպես որ ընդհանրապես մենք գնենք մարդոց նկատմամբ։ Այդ Հիսուսի խոսքը այդ ավազակին գնա այսօր իսկ ինձի հետ երկնքի արքայության մեջ դիտելնաս։ Այս մարդ Հիսուսը այո դգար, աղքար, խեղճ է իր մանկության, իր բազմության մեջ, բայց սիրելիներս զորավոր է իր խոսքով, զորավոր է իր դյանքով, նամանավան զորավոր է մարդոց հոգիներում պրգության մեջ, որովհետև ինքն է հրգիչը աշխարհին։ Եվ այսօր այս զմնթյան դոնին, այդ նույն խոսքը, որ իր առաքյալներում լսավ 2000 տարիներ առաջ, մեզ մեր յուրաքանչյուրին գսե, խաչդ առուսիդ վրա և հետևե ինձ։ Չի գա աշխարհի վրա մեկը, որ իր խաչը չունենա, չի գա աշխարհի վրա անձնը, որ նեղություն չունենա։ Բայց եթե սիրելիներս այս մանգին աչքերուն մեջ նայինք և գետքորանանք բաղմը լրության, այդ խաչը, որ մեր ուսերում վրա տրված է, կթեթևնա, որովհետև ինքն է մեր զորությունը, ինքն է մեր բրկությունը, և Երանի անոր, որ կհավատա Հիսուսի խոսքերուն, որովհետև ան է, որ հրգության բերի հասնում։ Հետևաբար սիրելիներս, այս սուրբ զմնթյան դոնը, որ ողորմության դարբույն մեջ կհամքվի, ըլլա մեզ մեր յուրաքանչյուրին առիթը խղճի գնություն ունելու, դեսնելու, որ ինչ թիրքի մեջ են մեր հարաբերության մեջ Աստուծո հետ, ինչպիսի վերաբերմունք կունենան մեր շուրջիններուն հետ, և արդյոք գիրագարացնենք այնինչ, որ հայր մեր աղոթքի մեջ գաղոթենք, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեկ թողունք մեր զբարդաբանած, և ները մեզի մեր մեղքերը, ինչպես որ մենք կներենք անոնց, որոնք մեր թեմ մեղքոր։ Սիրելիներս, մաղթանքս է, որ Աստուծո օրհնությունը ինչպես միշտ անբաղաց լինի բոլորիս վրա և որպես հարազատ շարավիղները սերունդը մեր 1.5 միլիոն հազարներում այս 100 ամյակի ծնության արդին կիտնանք ընդունիլ մանուկ Հիսուսը իր բարձության խոնարհությամբ, որպես իր մովալ մեծնանք, իր մովալ աջինք մեր հոգևոր դյանքի մեջ և հասնին ժառանգելու երկնքի արքայությունը։ Ամեն։